Եթե սահմանադրական դատարանի դատավոր եք, ապա կարող եք մինչև հոկտեմբերի 31-ը հրաժարական ներկայացնել ու առանց աշխատելու ստանալ նույն աշխատավարձը մինչև պաշտոնավարման տարիքը լրանալը։ Բայց սա դեռ ամենը չէ։ Կարող եք օգտվել գործող դատավորի համար նախատեսված սոցիալական բոլոր երաշխիքներից։ Ավելին, պաշտոնավարման տարիքը լրանալուց հետո էլ կստանաք օրենքով նախատեսված կենսաթոշակը։ Կառավարության մշակած օրինագծերի փաթեթի անցումային դրույթը Իդրավ հարթակում հայտնվելուց անմիջապես հետո շատերն այն ընկալեցին որպես շահավետ գայթակղ քիչ առաջարկ, շատերն էլ այն պարզապես կոռուպցիոն դրսևորում որակեցին։ Մտածել միջոցներ, ինչպես կարելի է ազատվել այդ դատավորներից, որովհետև այլ ճանապարներով չկարողացան մինչ այս լուծել այդ խնդիրը։ Եվ հետևաբար ամենավտանգավոր բանը, որ սրա արդյունքում կարող է տեղի ունենալ, կցորդ իրավական համակարգ ունենալն է։ Մինչ տարբեր մեկնաբանություններ էին հնչում, թե ինչ նպատակով է կառավարությունը նման առաջարկ անում սահմանադրական դատարանի դատավորներին, արդարադատության նախարարի առաջին տեղակալը մեզ հետ զրույցում շտապեց առաջինը հերքել քննարկող վարկածը, ըստ որի օրենքի նախագծով իրենք կյանքի են կոչում սահմանադրական դատարանի նոր ընտիր դատավոր Վահե Գրիգորյանի առաջարկը։ Կառույցում իրիսկ մատնանշած ճգնաժամի լուծման համար առաջինը Գրիգորյանն էր առաջ քաշել վաղ կենսաթոշակի անցնելու գաղափարը։ Բազմիցս նշվել է, որ կա խնդիր սահմանադրական դատարանի նախագահի ինչպես ընտրման պրոցեսի, այնպես էլ ներկայիս սահմանադրությամբ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնավարման հետ։ Այսինքն նոր չէ այդ մոտեցումները։ Օրենսդրական փաթեթով կառավարությունը պարզապես ձգտում է ձևավորել 2015 թվականի փոփոխված սահմանադրության պահանջներին համապատասխան սահմանադրական դատարան։ Արդյոք այս նպատակն արդարացնում է միջոցները։ Այս դեպքում խոսքը ծախսերի մասին է, քանի որ եթե դատավորները հրաժարական տան, հարկատուների հաշվին աշխատավարձ կվճարվի գործող ու արդեն նախկին դատավորներին։ Ներկայումս ես չունեմ որևէ թվային տվյալներ, որ ձեզ կարող եմ հաղորդել։ Դրանք կարող են կատարել, եթե հետաքրքրությունը մեծ է, կարող ենք ինչ-որ հաշվարկների վերաբերյալ հաղորդագրություն տարածել։ Սահմանադրական դատարանի դատավորները հրաժարվում են շահարկող այս դրույթները մեկնաբանել։ Միայն Ալվինա Գյուլումյանն է նշում, որ հրաժարական չի տալու ու հավելում՝ վարձատրությունը պետք է միմիայն աշխատանքի դիմաց լինի։ Ինքս ինքը չեմ տեսնում դրա համար, ես գտնում եմ նաև, որ պայմանը ես միայն կարող եմ ասել, ես հրաժարական կտամ, թե չեմ դա։ Իսկ օրենքի վերաբերյալ նախնական կարգից հայտնել ես չեմ կարող։ Վաղը օրենքը շատ հնարավոր է դատարանի քննության առաջադարձ։ Կառավարությունն իր առաջարկը հասցեագրել է սահմանադրական դատարանի դատավորներին, ինչն էլ նորից քննարկումների առիթ է դարձել։ Արդյոք այս կերպ գործադիրը լեգիտիմ դատավոր է ճանաչում կառույցի բոլոր անդամներին, թե առաջարկն ուղղված է միայն սահմանադրական փոփոխություններից հետո ընտրված երկու դատավորին։ Ստացվում է, որ Վահե Գրիգորյանին օրինակ, եթե խոստացվել էր, իսկ մենք տեսանք, որ ոնց որ թե խոստացվել էր սահմանադրական դատարանի նախագահ եւ չստացվեց, որովհետեւ այդ ամեն ինչը պիտի լիներ ճնշումների ազդեցությամբ, ապա սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը պարզապես այս օրենքի ուժի մեջ մտնելուց հետո կտա հրաժարական և ոչինչ չանելուց հետո 12 տարի իր պաշտոնավարման ժամկետում կստանա դատավորի չափ աշխատավարձ, որը ընդ որում բավականին բարձր աշխատավարձ է։ Եզրութաբանության մեջ չխորանալով, այս օրենքը վերաբերում է ներկայումս սահմանադրական դատարանում գործող բոլոր անդամներին կամ դատավորներին։ Մի շարք իրավաբաններ նշում են, որ նախագծերի փաթեթով կառավարությունը կիրառում է, այսպես ասած, մտրակի ու քաղցրաբլիթի քաղաքականությունը։ Մի կողմից շահագրգռում է նրանց, իսկ մյուս կողմից սպառնում, որ եթե հրաժարական չտան, կներգրավեն արեստացին քրեական գործերում։ Սա բացատրում են այն դրույթով, ըստ որի սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ ոչ իր լիազորությունների իրականացման առնչությամբ քրեական հետապնդում հարուցելու դեպքում նրան լիազորությունները կկասեցվեն մինչև քրեական գործով վարույթի ավարտը։ Փոխնախարար Գրիգորյանը սակայն վստահեցնում է, որ իրենք օրենսդրական բացն են լրացնում, քանի որ այս դրույթը վերաբերել է բոլոր դատավորներին, հիմա էլ կտարածվի նաև ՍԴ դատավորների վրա։ Փաստացի ստացվելու է, որ դատավոր սահմանադրական դատավորը, դատարանի դատավորը որպես այդպիսին կա։ Լիազորությունները կասեցված են եւ ընթացքում սահմանադրական դատարանի գործառույթները իրականացնելը հնարավոր չէ, այլ դատավորով չպետք հնարավոր չի լինելու փոխարինել, որովհետեւ փաստացին նա շարունակում է այդ ընթացքում պաշտոնավարել։ Այսինքն բերելու է աշխատանքի պարալիզացման։ Շահարկվող օրինագծերի փաթեթը խորհրդարանը կքննարկի նոր նստաշրջանում, իսկ մինչ այդ մարդու իրավունքների պաշտպանն է ուսումնասիրելու նախագծերը, կներկայացնի իր լուծումները, քանի որ բարձրացված հարցերը մարդու իրավունքների տեսանկյունից սկզբունքային նշանակություն ունեն։ Անայ Թովանիսյան, Վահե Օվսեփյան, Երկին այսօր։